Կներեք տհաճ միջադեպի համար, գուցե պետք է դիմանայի, բայց բաց նյարդով էր ամեն ինչ կատարվում, մինչդեռ եկել էի ասելու, որ հանում եմ թեկնածությունս, շնորհակալություն հայտնելով խորհրդարանական ընդդիմությանը վստահության համար, հայտնի միջադեպից հետո Ռուբեն Հակոբյանն ասաց. Չեմ փոշմանել, որովհետև իրանց թվում է, թե իրենք այսպես իրանց այդ ախորը, չգիտեմ, դուխով պաֆասկով այստեղ պետք է մարդկանց լրացնեն կամ խղճացնեն, ես այդ կարծիքին չեմ։ Ես թունավոր ցեղ չեմ ուզում, որ ինձ համար քվեարկի։ Ռուբեն Հակոբյանի խոսքով ի սկզբանե համաձայնել էր Հայաստան խմբակցության առաջարկին ՀՌՀ հանձնաժողովի անդամի պաշտոնում առաջադրվելու համար, որովհետև մտածել է մասնագետի կարիք կա։ Ուզում էի որակական փոփոխություններ բերել ոլորտ, որ օրինակ Փաշինյանի կողմից Նատաշկա անունը ստացած Պետրոս Ղազարյան նորվա իշխանության ցանկությամբ անդիմությանը չքննադատի։ Այդ Նատաշկային բերեց եւ դրեց, որպեսզի այս անգամ էլ այդ նույն պաշտոնը որվա իշխանության հետ կապված տանի դեպի ընդդիմություն, որովհետև այն ժամանակ, երբ կենտրոնում էր Գագիկ Ծառուկյանի հովանավորության տակ, նույն հոգեխանգարմունքի մեջ էր ընկնում, երբ Գագիկ Ծառուկյանի կամ Բարգավաճի մասին որևէ խոսք էին ասում։ Ես վստահ եմ, որ մի տիկին կա, ինչ է, կուսակցության ղեկավարի Անի Զախարյան, հա, ինքն էլ հավակնություն ունի վարչապետ դառնալու եւ շատ փաստարկված ասում է, ինչու եթե Նիկոլ Փաշինյանը կարող է վարչապետ լինել, ինչու ես չեմ կարող։ Ես վստահ եմ, եթե Վաղենա վարչապետ դառնա, Պետրոսը իր ճարակը գտնի, կգնա կհայտնի այնտեղ, երբ անպայման կներկայացնի, որ այդ տիկինը Անի Զախարյանը աստվածամոր ներկայացուցիչն է այսօր քաղաքական դաշտում։ Այս տեսակից պիտի կարողանալ ազատվել, սա այլասերում է ժուրնալիստիկա։ Իսկ այսօր ինքը պատասխանել է իր հասցեին հնչած արտահայտություններին։ Իշխանականներից մեկը Լենա Նազարյանի ամուսինը Նարեկ Բաբայանը, ում որպես քաղաքական գործիչ չի ճանաչում եւ ով Հակոբյանի ձևակերպման ազգային ժողով է խցկվել որպես կնոջ օժիտ, իրեն ընդդիմության տակ դրված ական անվանեց։ Մենք գործ ունենք մի թիմի հետ, որը իսկապես են իրենք մի երիտասարդ պատգամավոր ունեն, ես չեմ կարողանում վատ վերաբերել իրեն, որտեղ շատ լուրջ վերլուծական միտք է ունեցել 18 տարեկան ասակում Վահագն Ալեքսանյանը։ Հա, որտեղ իսկապես այս համույթը այսօրվա մեծամասնության ուղղակի սապարկերի համույթ է ինքը վերնագրել եւ շատ ավելի համոզիչ տվել է այսօրվա ազգային ժողովի նախագահի կերպարի գնահատականը, չեմ ուզում նորից ասեմ։ Իշխանություններն իրենց վստահ են զգում միայն խորհրդարանում, փողոցում ըստ Ռուբեն Հակոբյանի մեկուսացած են։ Եթե այստեղ իրենք այսպես իրանց սպահում են, իրաց թվում է թե 10 հոգու որ մարդն ծեծում, չգիտեմ, տղամարդկություն չի, ղզիկ, եկ թիմի պաֆասկ է դա։ Եվ չեն մտածում, որ սա մի օրով չի ավարտվում, եկուց իրանք փողոց դուրս կգան։ Գործող խորհրդարանը քաղաքական գործչին խորհրդային տարիներն է հիշեցնում։ Թունավոր ցեխում աշխատողներին բոնուս էին տալիս կամ մածուն կաթ էին տալիս։ Անկեղծ ասում եմ, 4 գումարումների պատգամավոր եմ եղել։ Այս երկու օրվա ընթացքում հասկացա, որ սա թունավոր ցեխ է։ Գաղափարազուրկ իշխանություն ունենք, ինչը ողբերգություն է եւ փորձանք, եւ որ առաջ ներկաներից պետք է ազատվել։ Ընտրություններով չեն գնա, որովհետեւ Ռուբեն Հակոբյանի խոսքով աթորեն սիրում։ Ես մամախորների հետ երևի կհայտարարենք այն միտինգը, որ այդ միտինգի գալացողը պետք է տուն չգնա։ Ինքը ռազմավարական օբյեկտ մտավ, ջարդեց դռները, պետք է այդ հենց նույն ռազմավարական օբյեկտները վերցնել։ Իրենցից ազատվելու ուրիշ ձև չկա։ Քաղաքական գործիչը կանխատեսումներ անել չի սիրում, բայց վստահ է, 3-4 ամսում փոփոխություններ են լինելու, որովհետև պոպուլիզմի լիմիտը սպառվել է, քաղաքացին ծնվում է։ Դուք ձեր դասը կստանաք դուք պատասխան եք տալու։ Եթե պատասխան եք տալու ոչ միայն այդ, որ խուլիգանություն եք արել, դուք գլխատել եք պետություն։ Ձեր այս ուսապարկային համույթը պետություն է գլխատել իր լիդերի հետ միասին։ Լիլիթ Կասյան, Աշոտ Ադումյան, լրաբեր։